Ha, ուրեմն իբր հարցումներ են կատարում Երևանի փողոցներում, այս սպորնիկները, հո իզուլ չեմ ասում ձեզ, լրփա գրողներ։ Փաշինյանին կտրեք թե հներին, մտա մեսի նոր բոզի տղայա, նրանք էլ որտենց հարցում անում, ես քեզ կպարտադրեմ, կամ քաթս ուտես, կամ ցերս, թե ոչ մեկին, վերջում անպայման հարցնում եք, թե ոչ մեկին ճիշտ պատասխանը, լրփագրողներ, դուք նույն պոռնիկներն եք, նույն դավաճան պոռնիկներն եք։ Ուրեմն ես պատերազմից առաջ 2 տարի առաջ ես վիդեո էի ձայնագրել, հիմա ջնջել են այդ վիդեոները, սաղալիկս ոչինչ ասել են, այդ պոռնիկի ծնունդ Փաշինյանը իրական գա պատմելու, մինչև էլ Facebook-ից են ինձ վտարել։ Այդ վիդեոյում ես ուղիղ ասում էի այդ Փաշինյանի կողմնակիցներին, ասել եմ, ուրեմն տես հիմա մենք ես դեմ եմ դրանց սաղին, դրանք նույն քակն են, Փաշինյան բոզի ծնունդը, Ռոբիկ ծնողը քուն են, դրանց նույն տեղն է պետք վառել, սատկացնել, մինչև այդ տանջամա անել։ Բայց այդ Փաշինյանի պոռնիկ կողմնակիցները բոլորի վրա ագրեսիվ հարձակվում, դա ձեր ծնողը, ու ես ասեցի 2 տարի առաջ, ասեցի, ուրեմն դու Փաշինյանը տես պաշտպանը ձեր կաշվի վրա զգաք։ Պատերազմը եղավ, այդ ես չեմ կազմակերպել այդ պատերազմը, Փաշինյանի պատճառով եղավ, Պուտինը կողմնակիցներ այդ պատերազմի, որպես Փաշինյանին պարժելու միջոց։ Ուրեմն դուք էլ եք մեղավոր, ովքեր այսօր Պուտինին եք ծառայում, բոզի տղա Արթուր Վանեցյան, Քոչարյանի բոլոր կողմնակիցները, ձեր ծնողն են դժողքի մեջ, ես քեզ սատկապատժեմ, Քոչարյան ծնողը քուն է։ Տեսակ ինչքան զոհեր եղան Փաշինյանի կողմնակիցները, մինչև կաշվի վրա չզգացին, չսկսեցին Փաշինյանին փնովել, ասինքն Փաշինյանի դեմ։ Հիմա այս պոռնիկները, ովքեր այսօր ասում են ձայնը տալու են այդ բոզի տղուն, իրանց կաշվի վրա կրկնապատկի զգան, այսպես ոռնան Փաշինյանի դեմ։ Այդ ինչ արա թուրքի սուրը, ափսոս է, որ բերես դրանց սատկացնես այս պոռնիկներին, հլը նայեք, բայրակտարներն ափսոս, ափսոս չի թանկ սարկա, ափսոս չի սնարյակները ծախսես պոռնիկների սատկացնի, հլը սպոռնիկների կաշվի վրա զգաք պոռնիկներ։